Արդեն 48 օր արտաքին գործերի նախարար եք։ Այս ընթացքում պաշտոնական այցով եղել եք Ռուսաստանում եւ Իրանում, հանդիպել եք Վրաստանի արտգործնախարարի հետ, հյուրընկալել եք Սլովակիայի, Չեխիայի նախարարներին։ Մակում հանդիպումներ եք ունեցել մի շարք երկրների նախարարների, միջազգային կառույցների ղեկավարների հետ, հեռախոսազրույցներ եք ունեցել։ Մեջբերում եմ արտաքին գործերի մեր նախարարության կայքից։ Արտաքին քաղաքականության հիմնական խնդիրներից է Արցախի ժողովրդի ինքնորոշման հիման վրա Ղարաբաղյան հիմնախնդրի խաղաղ և արդարացի լուծումը։ Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորման 5 պետք է հանդիսանա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչումը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը Հայաստանի հետ պետք է ունենա հայկական կողմի իրավազրության տակ գտնվող անխափան ցամաքային կապ։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անվտանգությունը պետք է միջազգայնորեն իրաշխավորված լինի։ Տեսնում եք, քանի Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն կա։ Հայոց ցեղասպանության ճանաչումը ՀՀ արտաքին քաղաքականության ուղղությունն է։ Այսօր խայտառակ պարտությունից ազգային ազգերից հետո այլ վիճակում ենք։ Կապիտուլացիոն հայտարարությունից այս կողմ ձեր ղեկավարի արտահայտած դիրքորոշումները ակնհայտորեն հակասում են այս սկզբունքներին։ Նաեժմ տարածաշրջանում խաղաղության դարաշրջան է բացում դրա մանդատը չունենալով։ Բանակցություններում դուք ո՞ր սկզբունքներով եք առաջնորդվում։ Ձեր ղեկավարի թե արտաքին քաղաքականության գերակա հարչակված մոտեցումների։ Ո՞րն է Հայաստանի պաշտոնական դիրքորոշումը։ Ինչ եք բանակցում ձեր գործընկերների միջազգային կառույցների ղեկավարների հետ։ Հարցին պատասխանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը։ Արմեն Վարդանյան, այսպես ավելի լավ է, այս տոնայնությունը ողջունում եմ։ Արմեն Վարդանյան, ուրեմն ես եւ վստահ եմ նաեւ կառավարության յուրաքանչյուր անդամ առաջնորդվում է կառավարության ծրագրով, որը հաստատվել է նախ կառավարությանից տում, ապա նաեւ այս դահլիճում։ Անկեղծ ասած, ես հակասություն չեմ տեսնում եւ չեմ կարծում, որ ի վերջո նաեւ այդ ձեր թվարկումների արդյունքում նաեւ նախորդ շրջաններում ի վերջո վերջնարդյունքը, վերջնանպատակը հայ ժողովրդի համար, լինի դա Հայաստանի Հանրապետությունում թե Արցախում, արժանապատիվ եւ խաղաղ զարգացման դարաշրջան ապահովելը չէր, պետք է որ, հուսով եմ, որ այդպեսին է եղել նպատակը միշտ, բայց ես հանդես կգամ հակնդեմ հարցով, եթե թույլ կտաք, կարող իհարկե հանդեսել եւ չպատասխանել։ 48 օր ես պաշտոնավարում եմ արտաքին գործերի նախարարության պաշտոնում, կարծեմ 25-30 տարի դուք եւ ձեր ներկայացրած քաղաքական ուժը եղել եք իշխանություն կամ ընդդիմություն կամ միաժամանակ իշխանություն եւ ընդդիմություն հատվածաբար, եւ չեմ հիշում, որ որևէ էական ու վերջնական լուծում տրված լիներ այն շարքին, որը դուք ներկայացրեցիք։ Արձագանք։ Գիտեք, ժողովրդական ասացված կա, ասում է, բանը բանի մոտ կապես, կամ ես կլինի, կամ են կլինի։ Դուք էլի գնացիք 25-35 տարի առաջ, երբ որ 25-30 տարին մենք այս վիճակը երբեք չենք ունեցել։ Եվ մի բան ուղղակի հիշեցնեմ ձեզ, պարոն նախարար, ձեզ նշանակելիս հանձնարարել են կիսել պատասխանատվությունը։ Ձեր նախորդները, նախորդը գոնե առնվազն, կամ ձեր գերատեսչության հիմնական մասը կարծես մի փոքր այլ տեսակետ ունեք, բայց քանի որ ժողովրդական ասացվածքը մնում է ուժի մեջ, շարունակեք ուրեմն։ Պարոն Վարդանյան, ես չգիտեմ, ով ինչ տեսակետ ուներ կամ ունի, բայց յուրաքանչյուր ոք ազատ ընտրություն կարել շարունակել ծառայել Հայաստանի Հանրապետությանը, այդ թվում և ներկայացված և ազգային ժողովի կողմից հաստատված կառավարության ծրագրի մատնանշած ուղենիշներով, և կամ զբաղվել որևէ այլ գործունեությամբ, այդ թվում և ընդդիմադիր քաղաքական։